Այսօրվա քո խնդիրը սիրելիս վաղվա քո հրաշքի նախաբանն է։ Բարձդ վերցրու արի։ Դու լարված ես։ Օրինակ ես ինքան խաղաղ եմ։ Անտեղ որտեղ Հիսուսն է, անտեղ միշտ խաղաղություն է։ Ամեն օր ապրես, որ քեզ կարող այսօր սպանեն։ Տեր Աստված, ոնց կարա քեզ նայեմ ու անառակության մեջ լինեմ։ Այնքան կարևոր է ինչի որդի ենք մենք։ Ողջունում եմ բոլորիդ, որ այսօր եստեղ եք, Աստծո օրհնությունը դուք ամեն մեկիդ հետ լինի։ Ողջունում եմ նաև բոլոր նրանց, ովքեր մեզ համացանցով են նայում։ Մի երկու խոսք ուզում եմ իրանց դիմեմ։ Ուրեմն ինչ հարցով եմ ուզում դիմեմ սիրելիներս։ Որպես ինֆորմացիա ասեմ, ուրեմն մենք Մոսկվայում ենք, մեր եկեղեցին գտնվում է Մոսկվայում։ Մեր ծառայությունները Մոսկվայում են, սիրելիներս։ Դրա համար սիրով բոլորիդ հրավիրում ենք։ Ինչի եմ սա ասում։ Մեր ծառայությունների ներքևում գրված է Մոսկվա, վերջում գրված է Մոսկվա, բայց ինձ շատ հաճախ գրում են. Որտեղ է եկեղեցին, հասցեն գրեք, գամ, հասցեն ուղարկում եմ, ասում են, բայց ես գիտեի Հայաստանում է։ Կամ մարդիկ գրում են, ասում են, ձեր հասցեն կասեք, հասցեն գրում են, ասում են, վայ դուք Մոսկվա եք, ես էլ եմ Մոսկվա, ես մի տարի լսում եմ, չգիտեի։ Մեր հայրը չեն սիրում վերջից ու սկզբից նայել, հա, ինչա գրած։ Դրա համար ես մի անգամ եւս ասում եմ, մենք Մոսկվայում ենք, առավել եւս։ Եթե դու Մոսկվայում ես, բայց բարեկամներ ունես Մոսկվայում, մի ասա, վայ, ես գիտեի Հայաստանում եք, լինեի Հայաստանում կգայի։ Հայաստանում էլ լավ եկեղեցի ունենք, Երևանում շատ լավ։ Բայց եթե դու Մոսկվայում բարեկամներ ունես, անպայման զանգի իրանց ու ասա, որ մյուս շաբաթ մենք զատիկ ենք նշելու։ Առանց մեզ տունը անգարճ չմնա ու առանց մեզ զատիկ չնշի։ Հա, Տեր օրհնի ձեզ բոլորի, ովքեր որ դիտում են համացանցով, եկեք ողջունենք իրանց։ Տեր օրհնի ձեզ, Աստծո օրհնությունը ձեր ամեն մեկի հետ լինի, սիրելիներս։ Օրհնված լինեք միշտ։ Ուրեմն Մոսկվայում ենք, վաղուց արդեն, սիրելիներս, մեր բոլոր ծառայությունները այստեղ է։ Բարով գաք, սիրով սպասում ենք։ Հասցեն գրված է եկեղեցու, կարող եք ներքևում նայել ձեր մոտ։ Փառք Տիրոջը։ Մյուս շաբաթ զատիկա, հա, սիրելիներս, մենակ չգաս։ Հիմա արդեն ձեզ եմ ասում, մենակ չգաս։ Լսել եք, որ հարսանիքների ժամանակ, գիտեք, չէ, քավոր կա։ Բոլորս էլ գիտենք, չէ։ Բացի քավորից, գիտես, ինչ-որ տարօրինակ մարդիկ կան, ես դա չեմ հասկանում, բայց ինչ-որ տես թիմ կա մարդկանց, գիտեք իրանց անունը ինչ է։ Ասում են, դու հարսի կոմից ես, թե փեսի, ասում ես քավորի կոմից եմ։ Այն, որ քավորը իր կոմից մի քանի հոգի բերում է, հա։ Հիմա սիրելիս, մյուս շաբաթ Հիսուսի զատիկն է, հարության տոնն է, քավորի կոմից անպայման մարդ կբերես, հա։ Անպայման հարևանա, բարեկամա, ընկերա, ծանոթա, որ քավորի կոմից բերես։ Փառք Տիրոջը, Փառք Տիրոջը, այս դալիճը, որ լսված լինի նոր մարդկանցով։ Գիտես, երկինքը ամենաշատ ուրախանում է, երբ որ ինչ-որ մեկը Հիսուսին ընդունում է Տեր ու Փրկիչ։ Դրանից մեծ ուրախություն երկնքում չկա։ Ոչ չի գրած, գիտես, երկինքը առավոտի ծիրիկուն, այնտեղ ուրախություն է, պարա, քեֆ է, գրած է երկինքը, ուրախանում է, հրեշտակները պար են գալի ամեն փրկվածի համար։ Հենց փրկությունը լինում, այնտեղ ուրախություն է սիրելիս, այնպես որ ուրախացրու երկինքը մյուս շաբաթ։ Տերը օրհնի ձեզ, հիմա կուզեմ մի քիչ կիսվել Աստծո խոսքից, Մարկոսի ավետարան 4-րդ գլխից, ուրեմն 4:35-ից կարդամ։ Հիսուսը աշակերտների հետ ծառայություն էին արել, ամեն ինչ լավ էր, բայց որոշեցին անցնեն ետի հակառակ կողմը, լճի։ Եվ գրված այսպես, եւ այն օրը, երբ որ իրիկուն էր լինում, նրանց ասեց, եկեք անցնենք այն կողմը։ Եվ ժողովուրդը թողեցին նրան նավով առան, ինչպես որ էր նավումը, եւ ուրիշ նավակներ էլ կային նրանց հետ։ Եվ քամի մեզ փոթորիկ էր լինում, եւ ալիքները թափվում էր նավի մեջ, մինչեւ որ համարյա արդեն լցվում էր։ Եվ ինքը նավի ետևի կողմում բարձի վրա քնած էր, եւ նրան զարթացնում են եւ ասում նրան, «Վարդապետ, հոգդ չի, որ կորչում ենք»։ Հիսուս աշակերտների հետ նավով գնաց, մի քանի նավով, շքախմբով։ Նավով ուղակի անցնում են հակառակ կողմը։ Պատմությունը գիտեք մեծ մասը լավ։ Ու գրված է, որ ճանապարհի կեսին մեծ փոթորիկ եղավ։ Գիտես, երբ սկսեց փոթորիկը, երբ որ Հիսուսը քնած էր։ Ա, երբ որ Հիսուսը քնած էր, փոթորիկը սկսվեց։ Սատանան երևի մտածեց, քանի քնածա սպանեմ, թե չէ արթնացավ սկսելու այլի կտանկների ենթարկել ինձի։ Քանի քնածա, ոնց որ հարցերը լուծեմ։ Ու գրածա մեծ փոթորիկ սկսվեց, այնպիսի փոթորիկ գրածա, որ նավը լցվում էր արդեն ջրով։
Սա ուղակի փոթորիկ չէր, ուղակի քամի չէր, նավը խորտակվելու վրա էր, ասենց ասեմ։ Եվ աշակերտները գալիս են ասում են, Հիսուս, հոգը չի, կորչում ենք։ 39-ի խոսքում գրված է, նա զարթնելով քամի ծավալեց եւ ասեց ծովին, լրի պապանձվի, եւ քամին դադարեց, եւ ինչ եղավ, մեծ խաղաղություն սիրելիս։ Հետաքրքիր է, խնդիր կար, կար խնդիր, մեծ փոթորիկ, մեծ ալիքներ, ջրով լցված նավ, Հիսուսը արթնացավ ու խնդիրը հրաշքի վերածեց։ Մինչև այդ խնդիր էր, գրած է, որ ահավոր վիճակ էր, բայց Հիսուսը զարթնեց, ինչ արեց, քամին դադարեց ու մեծ խաղաղություն երավ։ Երբ որ Հիսուսը արթնանում է, խնդիրը հրաշքի է վերածվում։ Հա, կար խնդիր, էլ չկա։ Այսօրվա քո խնդիրը սիրելիս, վաղվա քո հրաշքի նախաբանն է։ Երբ որ դու խնդիր ունես, դա նրա համար չի, ամեն, արժի տափարես Տիրոջը։ Գիտես, քրիստոնյաները ուզում են առանց խնդրի ապրեն։ Ես քեզ մի հատ նորություն ունեմ։ Եթե խնդիր չես ուզում ունենաս, ուրեմն հրաշքը չես ունենալու։ Խնդիրը հրաշքի նախաբանն է։ Տես, եթե ասենք, ամուսնացել ես, դու ամուսնացել ես, լավ, ով էլ չի ամուսնացել, ես տարի այդ հարցով զբաղվի, եթե ժամանակը տա։ Հա? Եվ որոշ ամուսնացածները ծափ տվեցին, ամեն, ամեն։ Տես, երբ որ դու ամուսնանում ես ու բալիկ ես ունենում, դա հրաշք չի, դա այնա ինչ որ Աստված ասել է։ Ուղղակի Աստված քեզ օրհնում է բալիկով, աճեք, շատացեք, լցրեք երկիրը, դա բնականոն ընթացքն է կյանքի։ Դու ամուսնանում ես, հետո բալիկ ես ունենում, հա, այն կինոյի պես մոնտաժ չի արվում, հիշում եք Մարթը Կապուցինների փողոցից, որ հանդիպում են մեկ էլ, հետո կինոն նայում են, տեսնում են Մարթը, ամուսնացան ու միանգամից բալիկ ունեն, գալիս է այդ իր ընկերոջն, ասում է, ուզում եմ բալիկ ունենանք, ասում է, տենց չի լինում, պիտի ամուսնանաս, 9 ամիս անցնի, նոր բալիկ ունենաս, ասում է, բա կինոյի մեջ ոնց է, ասում է, դե մոնտաժ, կտրել են, մոնտաժ են արի, ասում է, ես էլ եմ ուզում մոնտաժ, տենց չի լինում, հիմա մոնտաժ չես կարա անես, դու ամուսնանում ես, անցնում ա որոշ ժամանակ, մեկի մոտ 9 ամիս, մեկի մոտ մի տարի, մեկի մոտ 2 տարի բալիկ ա ունենում, սա նորմալ ա, չէ, սա հրաշք չի, սա բնականոն կյանքի ընթացքն ա։ Գիտես երբ է հրաշք, երբ որ ամուսնանում ես, անցնում ա 5 տարի բալիկ չկա, անցնում ա 10 տարի գնում ես ստուգման, ասում են չես կարա բալիկ ունենաս, անցնում ա 15 տարի ու դու բալիկ ես ունենում, այսի հրաշք ա, երբ որ խնդիրը Աստված հրաշքի ա վերածում, գալիս ես ապաշխարում ես, մեկ էլ անես կվերանում ա վրայից հետ, այն որ ասում էին իր օրգանները անգամ չեն կարա երեխա պահեն, որովհետև այդ պահող օրգանը չունի, մեկ էլ տեսնում են երեխա կա փորի մեջ, այսի հրաշք ա, երբ որ խնդիրը լուծում ա ստանում, հրաշ ձևով, դա հրաշք ա։ Քրիստոնյաները գիտես ինչ են ուզում, ամեն օր հրաշքի մեջ են, բայց խնդիր չլինի, առանց խնդիր հրաշք չկա։ Դու ունենում ես խնդիր, նայում ես խնդիր, ասում ես բարի գալուստ, իմ հրաշքի նախաբան, ու ամեն ինչ տեղից սկսվում ա, ամեն, հա, կանգնում դիմավորում ես, ասում ես բարի գալուստ, իմ հրաշքի նախաբան, հիմա եկել ա խնդիրը, Հիսուսը արթնացավ, ինչ արեց, միանգամից հրաշքի վերածեց։ Բայց ես նրա մասին չեմ խոսելու, մի հատ կարդամ 38-րդ խոսքը մի անգամ եւս, այնտեղ այսպես է գրած, ամեն ինչ խառնվել է իրար, նավը արդեն խորտակվում է, գրած է, եւ ինքը նավի ետևի կողմում բարձի վրա քնած էր։ Գիտեք ոնց են վերնագրել այսօրվա խոսքը, բարձդ վերցրու արի, դուք ասես ուր գամ, արի Հիսուսի կողքը հանգիստ պարկի, գրածը ամեն ինչ խառնվել էր իրար, ամեն ինչ, տեսեք, փոթորիկ, քամի, նավը լցվում էր, ինքը նավի ետևի կողմը բարձի վրա քնած էր, քնած էր, ոչ փոթորիկը, ոչ ալիքները, ոչ նավակը, ես չեմ հասկանում, ինքը ոնց էր քնած, որ նավը համարյա լցվում էր, ինքը չէր թրջվե, ես չգիտեմ, ինչ որ երևի բարձր տեղ էր քնած, բայց գիտեք ինչն է հետաքրքիր, ոչ փոթորիկը, ոչ քամին, ոչ ալիքները, ոչ լցված նավը, ջրով լցված, չկարողացան Հիսուսի անդորը խանգարեն, բացի վախեցած աշակերտներից, հա, ոչ մի բան չկարացավ, ինքը հանգիստ իր համար քնած էր, եւ Աստծո խաղաղությունը, որ ամեն ինչից վերա ձեր հետ լինի, Աստծո խոսքն ասում է, ինքը հանգիստ քնած էր,
Բայց գիտես հայտնվեցին աշակերտները ու ինչ արեցին հոգը չի վախեցած աշակերտները կարացան խանգարեն իր անդորը ավելի վախենալու բան չկա քան թե վախեցած քրիստոնյան սիրելիս հա դրանից վախենալու բան չկա երբ որ քրիստոնյան վախեցած է սպրծավ այդ դեմը չես կարա առնես իհարկե պետք է չի մենք երբ որ խնդիրներ է գալի անդարտ կեկելի պես ապրենք այս բան չկա ինչ ա եղել Normala, ամեն բան կարող եմ ինձ զորացնող Հիսուսով, չէ, ջրհեղեղ չի, երկրաշար չի, չէ, նորմալա, կայծակ չկա, նորմալա, ես, չէ, անդարդ եկելի պես պետ չի ապրենք, բայց պետ չի վախեցած էլ ապրենք. Մի հատ պատմություն հիշեցի, կարելի է պատմեմ? Չեք ուզում, չեմ պատմի, լավ. Մեր քուրիկներից երկուսը, ուրեմ, մեկը ապրում է իր բարեկամի տանը, որը որ խոսքը անդարդ եկել ապրելու մասին է. Մեկ ապրում է իր բարեկամի տանը, ով որ դրսում է ապրում, ու տունը տվել է իրան անվճարը, տեղ ապրում է այդ քուրիկը։ Ու գալիս է տուն մի ուրիշ քուրիկի հետ։ Եկեղեցու երկու քուրիկ մտնում են տուն։ Այս քուրիկը որտեղ տեղ ապրում է, տեսնում է, որ բաղնիկում ջուրը տրակել է, ամբողջ տունը ջուր է։ Ինքը այդ տանը ապրում է, լավ ռեմոնտ է, բարեկամը լավություն է արել, եկել է, տեսնում է, ինչ է կատարվում այդ տան մեջ։ Խառնում է իրար, սկսում է վեդրոն վերցնել, շոր վերցնել, քամել, դնել, սենց լարված տանում, լստում, այս մյուս քուրիկը նայում ասում է. Անիկո, դու լարված ես, օրինակ ես այնքան խաղաղ եմ. Է, դու խաղաղ ես, քո տունը չի, քեզ չեն տվել, հա, սրա մասին չի խոսքը, եթե պետք է լարվել, դու լարվիս, սիրելիս, հա, եթե պետք է լարվել, պիտի լարվես, բայց անգամ լարված ժամանակ պիտի ներքին խաղաղությունդ չկորի. Չեմ կարծում, որ Հիսուսը բարձացավ, արթնացավ ու սենց, գիտեք ոնց, սենց, քամի կանգնի, չէ ինքը լարված, գրածա սաստեց, ասեց քամի հլը կանգնի, բայց ներսը խաղաղ էր, դրսից կարող է տեսքին նայր, հասկանայր, ինքը իրան ջղայնացրել է քամին, բայց ավելի շատ աշակերտներն էին ջղայնացրել, որովհետև չէին թողել քնի, հա, ավելի շատ աշակերտներն էին ջղայնացրել, բայց ինչ արեց, վերկացավ ու սաստեց, գրածա և քամին դադարեց, և մեծ խաղաղություն եղավ։ Ընդեղ որտեղ Հիսուսն է, ընդեղ միշտ խաղաղություն է, հիշի։ Ընդեղ որտեղ Հիսուսն է, ընդեղ միշտ խաղաղություն է։ Գիտես, երբ խաղաղություն չի, երբ որ մոռանում ես, որ ընդեղ Հիսուսն է։ Այդ ժամանակ պանիկած սկսում է։ Սաղմոս 35-ում գիտես ինչա գրած։ 35-27 թող ցնցան ուրախ լինեն նրանք, որ հավանում են իմ արդարությանը, և միշտ ասեն՝ Տերը փառավորվի, որ կամենում է իր ծառայի խաղաղությունը։ Տեր ուզում է, որ մենք միշտ խաղաղ լինենք, ոչ թե իրավիճակներով առաջնորդվենք, այլ երկնային ապահովությունով։ Գիտես իրավիճակի ինչ էր ասում, իրավիճակը ասում էր, քնելու ժամանակ է, մեռնում ենք։ Ղուկասի ավետարանում գրած է, որ այս նույն պատմությունը, երբ որ Ղուկասը խոսում, ասում է, իրավիճակը իրոք լուրջ էր, վտանգավոր էր, ցենցել գրած է։ Իրավիճակը ասում է, քնելու ժամանակ չի, վերկաց։ Բայց երկնային ապահովությունը գիտես ինչ է ասում, ասում է Հիսուս քնի անգստացի, հեսա անցնում ես այն կոմը, լեգիոների հետ կռիվ բդիտանք, քնի անգստացի, խաղաղ հանգիստ քուն ունեցի։ Եվ ինքը նավի ետևի կողմում բարձի վրա քնած էր, բարձդ վերցրու արի սիրելիս, բարձդ վերցրու արի, սովորի Հիսուսի հետ ապրել խաղաղության մեջ։ Այս ամենակարևորն է։ Երբ որ քրիստոնյան հասկանում է, որ ինչ ուզում է լինի, ես տիրոջ խաղաղության մեջ եմ։ Այսօր շատերը գիտես ինչ են ասում։ Քրիստոնյաների մասին է խոսքել, աշխարհիկները չեմ ասում։ Շատ հավատացիներ ասում են, այ մարդ, այս կռիվներից վախի մեջ եմ, չգիտեմ ինչ ա լինելու։ Ասում են, կարող է սով լինի, վախի մեջ եմ, ինչ ա լինելու։ Այս վիրուսից վախի մեջ եմ, ինչ ա լինելու։ Այս աշխարհի վերջի գալիք այդ փորձությունները, որ սպասում ենք այդ ները, որ պետք գա, ես իմ ով, որ պետք գա, այդ ամեն ինչից վախի մեջ եմ, ինչ ա լինելու։ Սիրելիս, խնդիրը գիտեք իրադարձությունների մեջ չի, խնդիրը քո ներսում է, իմ ներսում է։ Ամեն ինչ սկսում է այնտեղից, թե մեր ներսում ինչ ա կատարվում, հա։ Ինչ ա իմ ներսում, հա։ Եթե իմ ներսում խաղաղություն ա, ամեն ինչ նորմալ է, բայց եթե ես խառնվել եմ իրար, դա լավ չի։ Դա նշանակում է, ես այնքան չեմ վստահում Հիսուսին։ Գրածա զարթնացնում էին, խառնվել էին իրար,
Զարթնացնում էին, ասում էին, վեր կաց, չես զգում, որ մեռնում ենք։ Եվ Հիսուսը վեր կացավ, ու ամեն ինչ եկավ իր տեղը։ Ղուկասի ավետարանում գրած է այսպիսի խոսքեր։ Ղուկասի 10-ի 5-րդ խոսքը կարդամ։ Հիսուսը աշակերտներին ուղարկում է ավետարանելու։ Տեսեք ինչ է ասում ինքը։ Եվ որ տուն որ մտնեք, առաջ ասեք, խաղաղություն այս տանը։ Հետաքրքիր բան է։ Ինքը ինչ ասեց, հետո ինքը արեց։ Հիշում եք, որ եկավ ասեց խաղաղություն ձեզ աշակերտներին։ Գիտես, աշխարը խաղաղության կարիք ունի։ Ասում է, որ տուն որ մտնեք, առաջի բառը ասեք խաղաղություն է տանը, որտեվ մարդիկ պանիկայի ստրեսի մեջ են։ Այսօր ամբողջ երկրագունդը ստրեսի մեջ է։ Անգամ կենթանական աշխարհը, դու գիտես կենթանական աշխարհը ինչ վատ ստրեսի մեջ է ապրում։ Ցանկացած կենթանի ամեն օր ապրում է մեռնելու ստրեսի մեջ։ Դու հասկանում ես ոնց, ինչ է նշանակում ամեն օր ապրես, որ քեզ կարող այսօր սպանեն։ Ու կապ չունի դու ինչ կենթանի ես։ Հա, դու ուզում ես դու եղնիկ եղի։ Եղնիկը աչքերը բաց է քնում, հա, աշխատում է, սենց ասեմ։ Նենց հանի, որ միշտ արթուն լինի, ականջները սրած, որտեվ ամեն րոպե գայլը կարա հարցակվի, առուծը կարա հարցակվի։ Դու կասես, բա առուծը ինչա մտածում։ Ցանկացած առուծ վախով է քնում, որովհետև ամեն րոպե ուրիշ տղա առուծ կարա գա իրան սպանի ու պրայդը մնա իրան։ Ամեն օր ինքը այդ վախի կռվի մեջ է։ Ցանկացած կենթանի ես աշխարհում ինքը ստրեսի մեջ է քնում ամեն օր։ Աշխարհիկներն են նույնը։ Ցանկացած աշխարհիկ մարդ ինքը վախի մեջ է։ Մեկը վախենում է չարտնանա հիվանդությունից, մեկը վախենում է իրան կսպանեն, 20-ատ ախրանիկա հետևից ման տալիս։ Մեկը վախենում է, չգիտեմ, ինչ որ մի բան կլինի հետը, մեկը վախենում է տնից դուրս չգա, քարչ են գնի գլխին։ Աշխարհը այսօր ստրեսի մեջ է, բայց նորմալ չի, որ քրիստոնյան էլ է վախենում։ Ու Հիսուսը ասում է, երբ որ գնաք տները, առաջի բառը ասեք խաղաղություն ձեզ։ Խաղաղ, գիտես ինչ է նշանակում խաղաղություն։ Վախ չկա։ Այսպես որ խաղաղում ես ու սյո։ Մի քանի օր առաջ մենք վերջի օրերից էինք դպրոցում խոսում։ Լավ վախացրեցի աշակերտներ ուսանողներին։ Ինչ պատերազմ ասես անունները տվեցի, քանի մեկը 2 միլիարդ է սպանելու, մեկը մի միլիարդ, միլիարդ ու կես, սենց ճարթելով գնում եմ, էլի, սենց վախացնում եմ, ոչ թե վախացնում եմ, ուղղակի ուզում եմ հասկանանք, ինչ որ գրած Աստվածաշունչն է ասում։ Բայց այդ ամեն ինչի մեջ հա հումոր եմ անում, որ մարդիկ չընկճվեն, այլ ընդհակառակը ռեալ հասկանան, որ նու գալիս է իրավիճակներ, որ մենք մեջով պիտի անցնենք, կարևորը մենք Հիսուսի հետ լինենք, մեզ բան չկա։ Այսպես բացատրում եմ դասամիջոցին փոքր աղջիկս մոտեցավ, սենց էր պապ, այդ որ վախենալու բաները հումորով ես ասում, բան չի փոխվում։ Բայց իրականում մենք կանչված չենք վախենանք, սիրելիս։ Մենք կանչված ենք տիրոջ խաղաղության մեջ լինենք։ Իրավիճակները հա գալու են գնան, ասում է, որտեղ որ գնաք, որ տունը որ մտնեք, ինչ ասեք, ասեք խաղաղություն ես տանը։ Եվ թե որ այնտեղ խաղաղության որդի լինի, կարևոր բառը գրած, եթե այդ տան մեջ խաղաղության որդի լինի, ձեր խաղաղությունը նրա վրա կմնա, ապա եթե ոչ, ձեր հետ կդառնա։ Ասում է, այդ տան մեջ եթե մեկը լինի, որ խաղաղության որդի է, ձեր խաղաղությունը կգնա տեղ, եթե ոչ հետ կդառնա։ Այսօր շատ հաճախ, գիտես, քրիստոնյաների տանը ավելի շատ պանիկայի որդիներ կան, վախի որդիներ կան, չգիտեմ, դառնության որդիներ կան, ատելության որդիներ կան, կռիվների որդին, ինչ ասես, բայց ոչ խաղաղության որդի։ Գիտես ով է խաղաղության որդին։ Կրակի վրա ջուր լցնողը, ոչ թե բենզին։ Այս է խաղաղության որդին, որ տուն հենց մի բան է ծակում, ինքը միանգամից խաղաղություն է բերում։ Միանգամից իրավիճակը թույլատրում է, ոչ թե մի երկու բառել ես ասեմ։ Արդյոք բա չթողեմ զոնքաճից գովեմ, կարող եմ գնամ Հայաստան մի լավ հյուրասիրություն անի։ Զոնքաճից նկատել եմ կողքից, հերիքա իրանց տանը միած սրված խոսակցություն լինի, աշխարհի ամենա պարլամենտյոր, պրոֆեսիոնալ մարդու պես խոսակցություն ունենց է փոխում։ Դու ասենք չագուչից ես խոսում, հա, լարված չագուչի խոսակցություն ա, կամ չգիտեմ, մի դանակի խոսակցություն ա, մեկ էլ կասի, էն էկլերը դուրները տեկավ,
Սա շուր ես գալի, ուզում ես ասես, վախտ գտար, բայց հասկանում ես, իսկական վախտն է գտել, ճիշտ ժամանակը գտել է մարդը, բա ոնց խաղաղություն բերի, չէ, մի հատ մտնեմ, մի երկու բառել ես ասեմ, հա, ասմատ, եթե տան մեջ խաղաղության որդի կլնի, ոչ թե ատելության, կռվի, պանիկայի, վախի, ստրեսի, խաղաղության որդի կլնի, ձեր խաղաղությունը նրա վրա լինի. Այսինքն խաղաղություն կիշնի միայն խաղաղության որդիների վրա, եթե հայերեն թարգմանեմ, խաղաղություն կիշնի մենակ խաղաղության որդիների վրա, վախի որդու վրա խաղաղություն չի իշնում, ջղայնության որդու վրա խաղաղություն չի իշնում, Աստված իր խաղաղությունը բերում է խաղաղություն բերող մարդկանց վրա, երբ որ դու ուրիշի կյանքում խաղաղություն ես ցանում, խաղաղությունը տիրոջից կոմոտ է գալի, հա, պարս հասարակ սիստեմա, գրած է, եվ ինքը նավի ետևի կողմում բարձի վրա քնած էր, բարձդ վերցրու արի, այնքան կարևոր է ինչի որդի ենք մենք, հա, ինչի որդի ես դու այսօր քո ներսում, ինչի որդի ենք մենք մեր ներսում, վախի թե խաղաղության, ստրեսի թե հավատքի, Հիսուսը արթնացավ, սաստեց, եւ գիտեք ինչ ա գրած, եւ ասեց նրանց, ինչի այդպես վախկոտ եք, և ինչպես հավատք չունեք, այ քեզ բան, մեռնում էինք, նավը արդեն լցվել ա, փոթորիկը գնալով շատանում ա, այդ ծովն է մի ծովը լինի, ասեմ ձեզ, ծովը մեր Սևանի ծովից երբի փոքր ա, մեր Սևանա լճից փոքր ա, ասենք մի կոմից մի կոմ պետք է անցնեին բոլորն էլ ձկնորս, բայց երբ որ վախը գալիս ա, ինչ ձկնորս, ինչ լողորս, բոլորը խառնում են իրար, բոլորը խառնում են իրար, որովհետև վախը քամու նման քշում ա խաղաղությունը քո կյանքից, Հիսուսն ասաց, չեք ամաչում, ինչու այդպես վախկոտ եք, հիմա դուք վախի որդի եք, անհավատության որդի եք, թե խաղաղության, ու գիտեք ինչ արեց, ջղայնացավ, հետաքրքիր աստեղ, հա, ինձ թվում ա օրինակի համար, երևի Հիսուսը ջղայնացավ, դույլերը տվեց ձեռները, մի մոռացեք, նավը, ծովը խաղաղվել ա, փոթորիկը կանգնել ա, բայց նավը ծերից էր ջուր ա, երևի դույլերը տվեց ձեռները, ասեց, հիմա սկսեք դույլերով ջուրը քաշել, թափել դուրս, ես էլ գնամ հանգիստ քնեմ, բայց չփորձեք էլ արթնացնեք, այն մարդ ա չէ լինում, որ քաղցր անուշ քնի, կեսից մեկ էլ արթնացնում են, ոնց ես քեզ զգում, ասում ես, դե թողեի քնե էլի, դրա վախտն էր, հիմա ինձ թվում ա Հիսուսը տենց մի բան արեց իրանց, և գիտես ինչն է հետաքրքիր, ծովը խաղաղվել ա, Հիսուսն ասում ա, ինչ վախկոտ եք, ծովը խաղաղվեց, ամեն ինչ անցավ, վախը գնաց, գնաց վախը, վախը ծովը վախենալու ա, սիրելիս, ուզում ես ծովը խաղաղացրու, ինչ ուզում ես արա, գիտես ինչ ա գրած, և նրանք մեծ վախով վախեցան, և իրար ասում էին, սա ով է արդյոք, որ քամին էլ ծովն էլ հնազանդվում են սրան, Սատանայի փորձության վախից դուրս պրծան, ընկան աստվածավախության մեջ, դա լավ ա, լավ բան եղավ, հա, որովհետև գիտես Սատանայի վախը ինքը միշտ ստրես ա բերում քո կյանքում, տիրոջ հանդեպ վախը խաղաղություն ա բերում, երբ որ տիրոջ հանդեպ վախ ունես, գիտես ինչ ես անում, առաջինը սկսում ես մեղքերից հեռանալ, երբ որ մեղքերից հեռանում ես, դու խաղաղ ես, էլ վախենալու բան չունես, բայց եթե հանկարծ մի հատ մեղք ունես, ո՞նց է աշխատում սիստեման, մի հատ մեղք ունես ու ասում ես, ըհը, գործերս վատ ա գնում, կարող ա, որ այդ մեղքի մեջ եմ, Աստված թույլ ա տվե, որ ես սնընկանամ, արդեն վախը գալիս ա, որովհետև այն որ ասում ա, գող սիրտը դող, հա, մեղքը կա, խնդիրը կա, ուրեմն դուրը բաց ա, դուրը բաց ա, սկվայզնակը, քամին, փոթորիկը, անձրևը գալու են, կարող ա մի բան են, կարող ա ես իսենց ա, արդեն քո սկսում ես կասկածել, բայց եթե տիրոջ վախը մեջ ա, ասում ես, ոնց, Տեր Աստված, ոնց կարա քեզ նայեմ ու անառակության մեջ ելնեմ, ոնց կարամ քեզ նայեմ ու հայհոյեմ, ոնց կարամ, երբ որ տիրոջ իրական վախը մեջ ա, այնքան բան ա փոխվում մեջ ա, դու սկսում ես ուշադիր լինել քո ճանապարհին, հանգիստ ապրում ես, հա, խաղաղություն ա գալի կյանքիդ մեջ, խնդրեմ գաք նվագեք, բայց եթե վախը չկա, Աստծո, Սատանան ամեն ինչ անելու ա, որ իրա վախի մեջ ելնես,
Այսինքն որոշողը դու ես, ումից վախենաս, կամ Աստուծո ես վախենալու կամ Սատանայից։ Եթե Աստուծո չես վախենում, Սատանան այն որ ասում է կա ու կա, քեզ մենակ չի թողելու սիրելիս։ Բայց եթե Տիրոջից վախենում ես, կապչունի ինչ խնդիր է եկել։ Եթե Տիրոջից վախենում ես, Աստված խնդիրներ լուծող Աստված է։ Գրված է եկավ, միան ձեռը բարձրացրեց, ասեց, հելո, սուս խելոք մնա, սուս մնա, դու սուս մնա, դու խաղաղվի, ալիքներ դզվում եք, այն նավի մեջի ջուրը չեմ հանի հատուկ, թո տանջվեն, թո տանջվեն սովորեն։ Երբ որ դու Տիրոջ հետ ես, երբ որ դու Տիրոջ հետ ես, Տիրոջ մեջ ես, ինչ խնդիր ուզում ա բերի Սատանան, քո վերջը խաղաղությունն ա։ Սատանան բերելու ա, ասի, ու, կործանվում ենք, խնդիր ա, լուծում չկա։ Աստված ասում ա, կա, բարձդ վերցրու արի, արի հանգիստ քնի, ես ինչ պետք ա կանեմ, արի իմ կողքը։ Գիտեք, մի երկու շաբաթ առաջ մեր ստեղի ռուսական եկեղեցում էի ծառայում, ծառայության վերջում մի հատ մահմեդական ընտանիք մոտեցավ, տատիկը, աղջիկը, թորը, մոտեցան, ապաշխարեցին, Հիսուսին ընդունեցին, իրաց մի քուրիկ էր բերել, իմացել էր, որ ծառայություն ունեմ ստեղ, կանչել էր հատուկ, բերել էր, որ աղոթե երեխու համար։ Երեխային գիտեք ինչ էր եղել, ուրեմ կուկուրուզը, եգիպտացորենը, եգիպտացորենի այդ վրա սենց ճյուղեր կա, չէ, տերևներ, այդ տերևով խաղացել էր, թե ինչ էր արել, սուր մասով աշկը ճղել էր, ու աշկը ճղել էր իրանց երկրում, ինքը միջին ասիայից էր, աշկը ճղել էր, աշկը արդեն մի քանի ամիս էր ուռել էր, սպիտակել էր ամբողջությամբ, ինչ որ տարօրինակ սպիտակություն էր, ու չէր տեսնում այդ աշկով, գնացել էին իրանց մոտ ստուգման, ասել էին չես կարել տեսնես, ծնողները վերցե բերել էին Մոսկվա, բերել էին Մոսկվա ստուգման, ստեղի բժիշկներն ասել էին, էլ չի կարա տեսնի, բայց հոկտեմբերին բերեք, վիրահատենք, որ չուռի այդ աշկը չփչանա, այսինքն, բայց տեսողությունը վերջել, երբեք չի տեսնի։ Պանիկա է, չէ, ստրես է, չէ, երեխա, մի 5 տարեկան աղջիկ երևի, չի կարա տեսնի, ու սյո, այդ աշկը կորավ։ Բերեցին ծառայության վերջում, ուղղակի աղոտք եմ արել, կարճ աղոտ կարեցի, գնաց, գնաց, երեք շաբթի օրը, երկու օր հետո, դա շաբաթ էր կամ կիրակի ծառայություններ, չեմ հիշում արդեն, երեք շաբթի օրը մենք հայկական ծառայություն ունեինք, այդ քուրիկը, որ իրանց բերել էր, ինքն էլ ա նախկին մահմեդական, ասեց, գրեց հովիվ գոր, իրանց բերում եմ եկեղեցի, այն աղջիկան, որ աղոթից էր, ասում եմ, ինչ ա եղել, ասում ա, աշկը լրիվ տեսնում ա, լրիվ բժշկվել ա, փառք Տիրոջը, փառք Տիրոջը, ասում եմ, բախես բերում, այսօր հայկական ա, ասում ա, այսօր իրանց տոմսերն էր պիտի հետ գնային իրանց երկիր, իրա պապան տոմսերը հետ ա տվել, ասում ա, վաղը կթռնենք, ես ուզում եմ մի հատ գնամ, տենամ էտ ով ա է ձեր աստված, մահմեդական ա ինքը, աստված հավատարիմ ա սիրես, կապչունի ինչ խնդիր ա, աստված խնդիրները լուծող աստված ա, հիմա գիտեք նամակ են գրել, ուզում են, գնացել են հետ արդեն, ուզում են տեղափոխվեն Մոսկվա ապրեն, երեխան ռուսերեն ա սովորում, որ տեղափոխվեն Մոսկվա ապրեն, գիտես խաղաղություն չէր, փոթորիկ էր, փոքր երեխա, պատկերացրու աղջիկ երեխա, այն էլ մահմեդական երկրներում, եթե տեսողությունը լավ չի, մի աշկը չի տեսնում, մի քիչ դժվար ա իրան ամուսնացնելը, հիմա իդեալական հեռուստացույցան այում ամեն ինչ լավ ա, ռուսերեն ա սովորում, որ գաստես շարունակի դպրոց, դպրոց գնա, հա, սենց ասեմ, կապչունի, գիտես, ինչ ա, կապչունի ինչքան մեծ ա փոթորիկը, կապչունի ով ա բերել այդ փոթորիկը, մենք գիտենք այդ փոթորիկ բերողին, ո՞նց ա բերել, Հիսուսը նավի մեջ բարձի վրա քնած էր, այդ ա քո Աստված, բարձի վրա քնած էր, և նրանք մեծ վախով վախեցան և իրար ասում էին, Սավո, ով է արդյոք, որ քամին էլ ծովն էլ հնազանդվում են սրան։ Գիտես, քանի դեռ երկրի վրա ես, այս քամին, որ գրած աստեղ, քամիները միշտ լինելու են։ Քամիները միշտ լինելու են քո կյանքում, քանի երկրի վրա ես։ Դու ուղղակի երկու տարբերակ ունես,
մշտական ստրեսի մեջ փախնես այդ քամիներից, թե փորձես կառավարել թե քո հարցակումները, թե տարերային այդ երկրի տարերային աղետները կամ չգիտեմ ինչերը, որ գալիս են կյանքիդ վրա. Ես աշակերտները ընդամենը մի գլուխ հետո արդեն սովորել էին. Ղուկասի 8-ում էս պատմությունն է, 9-ում գրած է, աշակերտները արդեն գիտեին ոնց ղեկավարեն տարերային աղետներին. Եկան ասին, Հիսուս, ուզում ես երկնքից կրակ իջացնենք։ Արդեն սովորել էին ով են իրանք Հիսուսի մեջ, ոչ սրտները ճիշտ դիրքում չէր, բայց մինչև այդ մի գլուխ առաջ վախի մեջ էին։ Հիմա արդեն ամեն ինչ լավ է, գալի ասում են, Հիսուս, դու մենակ ասա, կրակ կիջացնենք, ամեն ինչ կլուծվի, բարձդ վերցրու արի։ Այս երեխու պատմությունը, որ ձեզ պատմեցի, էդի վերջն էր, այդ պատմությունը սկիզբ ունի, այդ ընտանիքը, որ այդ օրը եկել էր ծառայության, ծառայության հենց մտել էին, տատիկը քնել էր, ու մաման նկարելա, ոնց է տատիկը քնում, այդ կադրը ինձ հետո ուղարկեցին, որ ես խոսում եմ, ինքը քնած է, պատկերացնում ես քարոզը չի համար ինչա, երբ որ դու խոսում ես, մեկը քնած է, այդ ես կխնդրեմ, այդ ինձ ուղարկել են, մի հատ ցույց տաք, բան եմ ուզում ձեզ ցույց տամ, ես այդ երեխենա, ես կխնդրեմ կանգնացնեք տատիկի վրա, գիտես, տատիկի վրա խնդրում եմ կանգնացրեք, նենց արեք, որ տատիկը երևա, հա, մի քիչ հետո առաջ արեք, թող տատիկը կանգնի, ըհը, նայեք տատիկին, տեսնում եք տատիկը քնած, սա ամեն քարոզիչի տրագեդիան է, բայց մխիթարելու եմ այսօր քարոզիչներին բոլոր, տատիկը քնած, գիտեք ինչ տեղի ունեցավ, սա մինչև իրանց ապաշխարելն ամենասկիզբն է, բարձդ վերցրու արի, գիտեք ինչ եղավ, փառք Տիրոջը, գիտեք խիա քնած, հոգնած, ա, չէ, հետո ինձ գրեցին, այս կինը շատ մեծ գումար են ձեռքից խլել, սենց ասեմ, շատ մեծ, անօրինական ձևով, ստեղ, տարիներ առաջ, ու ինքը դրանից վախեցել է, ու ինքը երբեք գիշերները չի քնում, քնելցել շատ արագ արթնանում է, ստրեսից սկսում է դողալ, տարիներով, եկել մտել է ծառայության, նստել է, ու միանգամից քնել է, հետո արթնացավ, հետո իջավ ստեղ, ապաշխարեց, գնաց տուն, բայց գիտես ինչն է հետաքրքիր, այդ օրվանից սկսած, ամեն օր ինքը հանգիստ քնում է իր գիշերվա քունը, ոչ մի վախ չկա այլ մեջը, էդի մենակ Աստված կարա անի, բարձդ վերցրու արի կողքս քնի, հերիքա վախենաս, հերիքա վախենաս, գիտես տարիների պանիկան, Աստված բերես քնացրեց պրոստը, եկավ ու քնես մի անգամից, որ աղջիկը զարմանա սոտովիով նկարի իր հեռախոսով, որ մամային ցույց տա, մամ ես խեր քնե, բայց որպես վկայություն ա թողել, հա, սա շատ բանը, սենց ասեմ, շատ լավ վկայություն ա հովիվների համար էլ, քարոզիչների համար էլ, ովքեր որ նեղվում են, որ իրան ծառայության ինչ-որ մեկը քնում ա, ես հիշում եմ առաջի մարդը, որ ես տեսա, որ քնել ա, երիտասարդ քարոզիչ էի, գիտեք մի քանի տարի քարոզել էի, ոչ մեկ չէր քնել իմ քարոզներից, ինձ արագ տեմպով քարոզում էի, սենց բանով, չեն էլ հասցնում խեղճերը քնեն, երևի հա սենց էին լինում. Մի օր մեկը քնեց. Գիտեք ինչ էր իմ վիճակը, չի ամանչում, մի թողեմ քարոզը գնա մի հատ արթնացնեմ, դու ինչ իրավունք ունես իմ ծառայությանը քնես. Կարող է մարդը ուղղակի հոգնած գործից սմենից եկել է, գիշերն աշխատել է, այնքան որ ասել է, չպիտի գնամ ծառայության, քնեմ էլ գնալու եմ. Եկի քնել է. Քարոզիչները նեղվում են, երբ որ քնում է. Սիրելի նորություն ունեմ քո համար. Թող գա ծառայությանը քնի. Գիտեք, քունը ամենա հեշտ տեղն է, որ Աստված մարդու հետ աշխատում է. Դա միակ տեղն է, որ դու չես խանգարում իրան. Հա? Փառք Տիրոջը. Քնած մարդը միակ մարդն է, որը որ պնդաճակատ չի, կներես, որը որ իրանը չի տանում առաջ, երբ որ Աստված մի բան ասում է, չէ, իրա կարծիքը պիտի բրդի անպայման,
քնիդ մեջ դու չկաս, տերը ինչ ուզում հետը տանում ա։ Եկավ քնեց, վախը գնաց, տեսը գնաց, ինքն էլ գնաց քնելու։ Բարձդ վերցրու, արի քնենք։ Ֆիլիպեցիս 4:7 Եվ Աստծո խաղաղությունը, որ ամեն մտքից վեր ա, կպահպանի ձեր սրտերը ու մտքերը Քրիստոս Հիսուսում։ Ասմա կպահպանի ձեր սրտերը ու մտքերը Աստծո խաղաղությունը Քրիստոս Հիսուսում։ Եթե սիրտդ ու միտքդ Հիսուսի մեջ ա, բրծավ, վախը հեռանում ա քեզանից։ Սիրտդ ու միտքդ Հիսուսի մեջ ա, վախը չի կարա մնա։ Գիտես երբ ա վախը գալի, երբ որ սիրտդ ու միտքդ փող չկա, վարձը ոնց եմ տալու, ես ինչը ոնց եմ անելու, աշխատողների փողը ոնց եմ տալու։ Երբ որ սիրտ ու միտքդ ուրիշ տեղ ա, վախը գալիս ա, բայց ասմա եւ Աստծո խաղաղությունը պահպանի ձեր սրտերն ու մտքերը Հիսուսի մեջ, որ վախ չլինի էլ, հա, Հիսուսով լցված մարդը վախ չունի, սիրելիս, Հիսուսով լցված մարդը ոչ թե անվախ եսիմով ասես գնա մեզ առուծի բերան, չէ, սիրելիս, ներսի այն հաստատակամության մասին ա, երբ որ Հիսուսով լցված ես, գիտես ինչ ուզում ա լինի, մեկ ա լավ ա լինելու։ Դու կասես սրանից վատ, թե սա կարող արդեն մեռնեմ։ Է, հետո ինչ։ Դու չգիտես, որ մեռնեն էլ է լավ։ Չէ՞ իմանում։ Հռոմեացի 8:35 Վերջի տեղն եմ կարդում ու աղոթելու ենք։ Ապա ով կբաժանի մեզ Քրիստոսի սիրուց։ Տառապանք, թե նեղություն, թե ալածանք, թե սով, թե մերկություն, թե վտանգ, թե սուր։ Սուրը մեռնելն ա։ Ինչպես գրված է, քեզ համար մերցվում ենք բոլոր օրերը և մորթվելու ոչխարի պես համարվեցան։ Այ հիմա դուք ասես ստոպ, այս մեկը չեղավ։ Մեռնելու լավը որն ա։ Բացատրեմ, ես ժամանակ ունեմ։ Ասենք դու ապրում ես Աֆրիկյան մի վատ երկրում, շատ վատ, ոչ ջուր կա, շապատը մեկ ջուր են բերում եսիմ որտեղից վեդրոներով, դույլերով, որ դու լողանաս։ Այսինքն մի հատ ուտելու բան չկա, մենակ բանան ժարի տարած, բանան խաշած, բանան կապտի տարած, ուրիշ բան չկա, հա, միր կամ երկու տեսակ ու վսյո, մեկ է ճիճու միճու չես ուտում, հլ իրանց նման չես ուզում ուտես, հա, չնայած Աֆրիկայում ճիճու չեն ուտում, հա, լսել եք, որ մի հատ միսիոներ գնում Աֆրիկա, հա ճիճու է ուտում, տես բաներ ա ուտում, իրան մեկ էլ մի օր տենում ա, այս տեղացիները տես լավ բաներ են ուտում, ասմա էս բա կա, ասմա կա, ասմա բախիկ ինձ մի ճիճու տալի, ասմա դենում ենք միսիոներն են գալու ճիճու ուտում, մենք նորմալ ուտում ենք, հա, մտածում են, որ գնան ընդեղը պտի տանջվեն, ինչև է, դու պատկերացրու մի հատ Աֆրիկյան վատ երկրում ես ապրում, սով, համաճարակ և այլը, ու քեզ գալիս են, այդ քաղաքի քաղաքապետն ասմա լսի, եթե մեր պահանջները չանես, ոնց որ մենք ենք ասում ապրես, մեր մոտ բոլորը գլխի վրա են քնում, եթե տեն չքնես, օրինակ, քեզ այս երկրից կվտարենք Շվեցարիա, ինչ ես ասում, վայ, պիտի սովորեմ գլխի վրա քնել, ասում ես, վտարեք, վտարեք, երբ վտարեք ինձ լավ, ինչքան շուտ վտարեք ինձ լավ, ճիշտ ա, որտև Աֆրիկայից մի անգամ Շվեցարիա ես գնելու, այսօր Ուկրաինայից բոլորը փախրում են Շվեցարիա, մի անգամ Շվեցարիա ես գնալու, ինձ լավ, գիտես, երբ որ մենք հասկանանք, որ եթե մեռնենք, ստեղից ավելի լավ տեղ են գնալու, էլ մեռնելուց չենք վախենա, քանի չես հասկանում, կվախենաս, բայց եթե հասկանաս, որ ինչ ուզում ա լինի, մեկը ավելի լավ ալնելու, քրիստոնյային էլ չի կարա վատ լինի, սիրելիս, պիտի ընդունես ես պարզ փաստը, իմ համար էլ երբեք ավելի վատ չի կարա լինի, որտև դու տիրոց զավակես ու փարքից փարքես գնում, ինչ ուզում ա լինի, ասմա ինչը պտի մեզ բաժանի, սով, սուր, համաճարակ, ինչ, ամեն օրը մեռնում ենք, ասմա Հիսուսի համար, մի ուրիշ տեղ Պողոսն ասմա լավ կլեր, հենց այսօր գնայ տուն, ձեր խաթր եմ մնացել, որ մի երկու բանը լսնեմ ձեր գլուխը, նոր գնամ, ասմա, որ ինձնով լեր, հենց այսօր կուզե Հիսուսը տաներ, աշխարում հազարավոր, հաուր հազարավոր մարդիկ կլինիկական մահ են տարել, մեկին հարցրու, ուզում էր հետ գար, ով որ երկնքում ա եղել, ոչ մեկ էլ չէր ուզում հետ գար, զորով հետ են ուղարկի, ասենելը գործ ունես գնա։ Արի ոտքի կանգնենք։ Եվ Աստծո խաղաղությունը, որ ամեն մտքից վեր է, ամեն մտքից վեր ա, գիտես ինչ միտք ուզում ա քեզ բռնի, բանը, այն ռուբիլնիկը պերեկ լուչացել է, որ փոխանցում է, փոխանցի խաղաղության վրա, ամեն մտքից վերա
Նշանակում է բոլոր մտքերից վերա Աստծո խաղաղությունը։ Ինչ ուզում ա գա քո կյանքում, հիշի, մի անգամ ես պետք է փոխվես խաղաղությամբ։ Ինչքան էլ ուզում ա լարված լինի իրավիճակը, մի հատ քեզ ենս թափտու, մի հատ ասեմ, մի հատ հանգստացի։ Աշխարհի ամենասխալ որոշում կայացնող մարդը դա պանիկայի մեջի մարդն ա։ Երբ որ դու պանիկայի մեջ ես, ուղեղը տեղում չի։ Երբ որ ուղեղը տեղում չի, Սատանան լավ կարում ա քեզ օգտագործի։ Ինչ ուզում ա լինի կանգնի հայելու առաջ, նայի քեզ, ասա, չես ամանչում, մի հատ խաղաղվի։ Եվ Աստծո խաղաղությունը, որ ամեն մտքից վերա կպահպանի ձեր սրտերը ու մտքերը Քրիստոս Հիսուսում։ Ուզում եմ աղոտ քանենք։ Այս վերջերս շուշուտ եմ խոսում խաղաղության մասին, որովհետև ստրեսը, վախը, պանիկան գնալով գալիս ա, գնալով շատանում ա։ Մենք ռոմանտիկներ չենք, մենք հասկանում ենք, այս աշխարհը ուր ա գնում, ու հասկանում ենք, որ այս աշխարհը վատից վատ ա գնում։ Հա, ես քեզ խափած կլնեմ, սուտասան կլնեմ, եթե կանգնեմ ասեմ, այս երկիրը գնում ա դեպի փայլուն ապագա, ինքը գնում ա դեպի կործանում, դրանից հետո է ալնելու քո փայլուն ապագան, ու դու դրա մեջ պիտի կարողանաս քո խաղաղությունը պահես, սիրելիս, անկախ ամեն ինչից։ Դու կասես, հլա ապրել եմ ուզում, էլի ապրի, ով ա քեզ խանգարել, բայց առանց վախի ապրի, առանց պանիկայի ապրի, բայց ինչ անեմ, վաղը ոնց ենք ուտելու։ Այ երբ որ հիշես Հիսուսի խոսքերը, որ ասեց, վաղվա համար հոգս մի արա, ու հավատաս դրան, կհասկանաս, որ այսօր կուտես, վաղն էլ կուտես, մյուս օրն էլ կուտես։ Բայց եթե սկսում ես հոգս անել, դու բռնում ես Հիսուսի ձեռները, կապում ես, դու փորձում ես քո խելքով, քո դրամապանակով որոշես քո հարցերը, Աստված զորով ոչ մեկիս կյանքը չի գալի։ Երբ որ դու չես թողում իրան, ասում ա գնա, գնա տառապի, մեկ այլի գալու ես, ասես, չստացվեց, օգնի։ Ավելի լավ չի ինձ սկզբից ասես, Տեր, քեզ եմ տալի, բարձս վեկալում եմ, կամ կողքդ քնեմ, հանգիստ, խաղաղ։ Հիսուսը անուշ երազներ էր տեսնում, իսկ բոլորը պանիկայից վազվզում էին աջ ու ձախ։ Մենք ամեն ինչում ուզում ենք նմանվենք Հիսուսին, բայց եթե չենք ուզում, եթե նմանվել ա, եկեք ամեն ինչում նմանվենք։ Դրա համար ուզում աղոթենք հիմա, ուզում եմ վախը քանդվի քո կյանքից, ու աղոթենք, որ Տիրոջ խաղաղությունը գա քո մեջ։ Հիսուսը, երբ որ մտավ առաջի խոսքը հարությունից հետո, ասեց, խաղաղություն ձեզ, հա, այդ խաղաղություն, այդ շալոմը ուզում եմ քո կյանքը գա, սիրելիս։ Հալելույա, երկնային Տեր, ես աղոթում եմ հիմա ամեն մարդու համար, ով ես տեղա, բոլոր նրանց համար, ովքեր համացանցով են նայում, Տեր, ես խնդրում եմ, որ քո քամին ուղարկես, ու քշես տանես ամեն վախ, ամեն կասկած, ամեն ստրես, ու լսնես մարդկանց քո խաղաղությունով, Տեր, թող ամեն մեկը դառնա խաղաղության որդի, որ ամեն իրավիճակում խաղաղությունից ելնելով կայացնի իրա որոշումները, Տեր, Հիսուսի զորավոր անունով։ Օրհնում եմ իմ քույր եղբայրներին, հանձնում եմ քո սուրբ ձեռքերը, ու ասում եմ, խաղաղություն, թող Տիրոջ շալոմը ձեր տների վրա լինի, թող Տիրոջ շալոմը ձեր իրավիճակների վրա լինի, ու Տիրոջ հրաշքը թող գա ձեր ամեն մեկի կյանք, Հիսուսի զորավոր անունով։ Ամեն, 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 փառք Տիրոջը, փառք մեր Աստծուն, փառք մեր Աստծուն։ Գիտես, միշտ էլ մեր խաղաղությունը փորձվում ա, Սատանան հատուկ իրավիճակներ ա բերում, տեսնի դու ոնց ես վերաբերվում դրան, էլի խառնվեցիր իրար։ Բոլորս կյանքի էլ լինում ա, որ գիտես, քարից չենք, բոլորս էլ մի պահ վախենում ենք, մի պահ ուզում ես խառնվես իրար, սիրտը ցես մի անգամից կամ, մանավատ մի վատ լուր որ լինում ա, չէ, մի անգամից սիրտը ոնց որ ցես մի քիչ ներքև ընկնի, այդ մի պահի համար ոչ մեկ բան չի ասում, բայց պիտի այդ պահին դու հասկանաս, ով ես դու, կարաս մի րոպե, երկու րոպե, հինգ րոպե պանիկայի մեջ ընկնես, բայց մի անգամից հայլի փնտրիչդ միացրու, հայլի փնտրիչդ, գտի ամենամոտիկ հայլին, փնտրի գտի ամենամոտիկ հայլին, կանգնի նայի քեզ, ասա, մի հատ խաղաղվի, ես ինչ ես անում, մի հատ խաղաղվի, ոչ միայն դու, խաղաղվի, գնա տնեցիներին էլ խաղաղի, որ տունը խաղաղություն լինի, որ տան մեջ խաղաղության որդի գտնեք, ասմա, իրա վրա խաղաղություն կլնի, եթե չգտնեք չի լինի։
Եթե չեղավ, ասում է դուս եկեք այդ տնից։ Հիսուսի խոսքերն է, ես չեմ ասել։ Այնպես որ Տիրոջ խաղաղությունը թող ամեն մեկի թեթելնի սիրելներս։ Ամեն, Աստված օրհնի ձեզ։ Աստված օրհնի ամեն մեկին։ Փառք Տիրոջը։ Ես կխնդրեմ մեր փառաբանությունը գա։ Եվ մինչև փառաբանությունը գալիս է, ես մի հարց եմ ուզում տամ, կամ արդ որ այսօր առաջի անգամ է, եթե առաջի անգամ է, ձեռքդ պարզի ողջունեն քեզ։ Տերը օրհնի ձեզ, Տերը օրհնի ձեզ։ Շատ ձեռքեր եմ տեսնում, սիրելիներս։ Ես մի բան եմ ձեզ խնդրելու։ Ես ուզում եմ մենք իրար հետ մի հատ խաղաղ քայլ անենք, ովքեր որ առաջի անգամ են։ Դուք ձեր տեղից իջեք այստեղ, ես էլ ստեղից իջնեմ, հանդիպենք։ Ես ժամադրում եմ ձեզ, ոչինչ, հա այստեղ։ Հա։ Կարող եք գալ, մի կարճ աղոթք անենք իրար հետ։ Աստված օրհնի ձեզ։ Տերը օրհնի ամեն մեկին։ Փառք, փառք, փառք մեր Աստծուն։ Տերը օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ շատ, Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, Տերը օրհնի ձեզ շատ, Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, Տերը օրհնի ձեզ, օրհնված լինեք, Աստված օրհնի, օրհնված լինեք, Տերը օրհնի ձեզ, Աստծո օրհնությունը ձեր հետ, Տերը օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, օրհնված լինեք, Աստված օրհնի շատ շատ, Աստված օրհնի, եկեք բարձր ծափարենք իրանց, Տերը օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ։ Եկեք, եկեք առաջ, եկեք այսպես, եկեք ցենք շարվեք։ Մենք Փառք Տիրոջը, Փառք Տիրոջը ձեր համար, Աստված օրհնի ձեզ, Տերը օրհնի շատ։ Աստծո օրհնությունը ձեր հետ։ Դուք հրաշքներով եկեք մի անգամից, Տերը օրհնի, Աստված օրհնի շատ-շատ։ Ում էլ չբարևեցի, օրհնված դինեք։ Եղբայր քեզ չբարևեցի, Տերը օրհնի շատ, Աստված օրհնի ձեզ, ձեր հրաշքներին, Տերը թող օրհնի շատ-շատ։ Փառք Տիրոջը, ինչի համար եք դուք այստեղ, սիրելիներս։ Այսինքն ես եւ դուք մի հատ աղոթք ենք անելու, բայց ես զգում եմ այն կողմը դեռ չեմ բարևի։ Բարև եմ գամ, սիրելիներս, Տերը օրհնի ձեզ, Տերը օրհնի ձեզ, օրհնված լինեք, Աստված օրհնի ձեզ, լիքը լիքը հրաշքներ ձեր կյանքում։ Փառք Տիրոջը, գիտեք քեք դուք այստեղ, իրանք բոլորն էլ մի անգամ իջել են։ Չմտածեք, որ տարօրինակ են նայում ձեզ, իրանք ուրախ են, ձեն չեն հանում, բայց ասեմ, ներսից են ցնանում ուխ, որտեվ իրանք գիտեն ես ինչա նշանակում, հա։ Գիտես, դու այսօր եկել ես մի բան ասես, Տեր Հիսուս կյանքս քեզ եմ տալիս։ Այսօրվանից ինչ որ արել եմ կներես, այսօրվանից ուզում եմ քո հետ ապրեմ։ Այս աղոթքն եմ ուզում իմ հետ անես, եթե պատրաստ ես, ես կարամ ասեմ դու իմ հետ կրկնես, լավ։ Կաղոթեք իմ հետ, հա։ Խնդրում եմ, փակի աչքերդ ու իմ հետ կրկնի։ Ասա երկնային արքա, ես գալիս եմ քո առաջ, Հիսուս Քրիստոսի անունով, սիրելի Հիսուս, ես հավատում եմ, որ դու խաչվեցիր, մահացար եւ երրորդ օրը հարություն առար ինձ մեղքերից ազատելու համար։ Խնդրում եմ, ների ինձ, մաքրի ինձ եւ մկրտի ինձ քո Սուրբ Հոգով։ Ես հրաժարվում եմ իմ բոլոր մեղքերից եւ կյանքս քեզ եմ տալի։ Այսօրվանից դու ես իմ Տերը ու իմ Աստվածը, հանուն հոր եւ որդու եւ Սուրբ Հոգու։ Ամեն։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Ամեն.